Մոդել Լուսինե Թովմասյանը 3 նշելև որդու 2 տարեկան է, ինչի հետ կապված էլ, որ ծովափից լուսանկարներ է հրապարակել և այն ցույց տվել իր հետևորդներին։ Մոդել Լուսինե Թովմասյանը 3 ընտանիքի հետ միասին նշել է որդու ծննդյան տարեդարձը։ Բնականաբար սկսել է տեղադրել Instagram-յան story բաժնում ներ նորածին որդու լուսանկարները և էտապ առ էտապ ցույց տվել, թե ինչպես է որդին ժամանակի ընթացքում մեծացել ու փոխվել։ Բնականաբար չէր կարող այս ամենը մնալ նաև առանց մոր բարեմաղթանքի։ Տեղադրելով ընտանեկան թարմ լուսանկարները, Լուսինեն գրել է. «Իմ տղա, ցանկանում եմ, որ քո կյանքում շատ երջանիկ պահեր լինեն, որոնցից աչքերդ փայլեն ուրախությամբ և ջերմությամբ, ինչպես այս պահին. Ծնունդդ շնորհավոր, Ալեկ»։ Բնականաբար հայտնիններն էլ անմասն չեն մնացել և իրենց բարեմաղթանքն են գրել հենց տվյալ պոստի ներքո։ Իսկ թե ինչպես են անցկացրել և թե ինչ լուսանկարներ հրապարակել, ներկայացնում է Star News-ը։